Ողջույն, եթերում հաջողության բանաձևն է։ Ինչպես ասել է Ամերիկայի նախագահներից Բենջամին Ֆրանկլինը, կյանքը շախմատ է, մարդուն մրցակցության մեջ լավ եւ վատ իրադարձություններում։ Ուստի մնացեք մեզ հետ եւ միասին կծանոթանանք այս սպորտաձևին եւ կհասկանանք, թե ինչպես օգտագործել շախմատային մտածելակերպը կյանքում։ Շախմատը խաղը, որը ստեղծել են 100 ամյակներ առաջ, շախմատի հայրենիքն է համարվում Հնդկաստանը, որտեղ այդ խաղի մասին առաջին անգամ հիշատակվել է դեռևս 6-րդ դարում։ Առասպելի համաձայն շախմատը հնարել է մի հնդիկ իմաստուն իր տիրակալի համար, սակայն կասկածից վեր է, որ շախմատի գոյությունը ոչ թե մեկ մարդու, այլ բազմաթիվ ժողովուրդների մտքի արգասիք է։ Շախմատ անվանումն առաջացել է արևելքում, որտեղ պարսկերեն շահ են անվանում տիրակալին թագավորին, իսկ մատ նշանակում է մահացավ։ Հայաստանում շախմատ հավանաբար սկսել են խաղալ 9-րդ դարից եւ այն անվանել են ճատրակ, խաղի հնդկերեն ճատրունգա անվանումից, ավելի ուշ շախմատ։ Եվրոպայում շախմատի մասին հիշատակությունները վերաբերում են 11-րդ դարին։ 1851 թվականին Լոնդոնում տեղի ունեցել շախմատի առաջին միջազգային մրցաշարը, իսկ շախմատի առաջին չեմպիոնի տիտղոսին առաջինն արժանացել է Վիլհելմ Շտեյնիցը 1886 թվականին։ Առաջին խաղատախտակը, որը կազմված էր իրար հաջորդող սև ու սպիտակ քառակուսիներից, ինչպիսին այժմ շախմատային խաղատախտակն է, ստեղծվել է Եվրոպայում 1900 թվականին։ Շախմատի ամենաերկար խաղը, որը տեսականորեն հնարավոր է, բաղկացած է 5949 քայլից։ Շախմատիստները եւ շախմատի տեսաբանները հիմնականում համամիտ են, որ շախմատում առաջին քայլը խաղացողին տալիս է որոշակի առավելություն։ Այս տեսակետն է ցույց տալիս նաեւ 1851 թվականից սկսած շախմատային խաղերի ամբողջական վիճակագրությունը, ըստ որի սպիտակները մի փոքր ավելի շատ են հաղթում, քան սևերը, տոկոսային հարաբերությունը կազմում է 52-56%։ Հայաստան աշխարհում միակ երկիրն է, որտեղ շախմատը արդեն 6 տարի պարտադիր առարկա է համարվում հանրակրթական բոլոր դպրոցներում։ Շախմատը զարգացնում է հաղորդակցման հմտությունները, կամային հատկանիշները, մարզում ուշադրությունը եւ մրցակցային ոգին։ Շախմատը զարգացնում է այնպիսի որակներ, ինչպիսիք են հեռատեսությունը, սառնասրտությունը, ժամանակի կառավարումը։ Եվ վերջապես, որպեսզի հաջողությունները լինեն երկարաժամկետ, պետք է սովորել լինել հեռատես եւ համբերատար։ Շախմատի գաղտնիքները այսօր մեզ կօգնի բացահայտել Խաչատուր Աբովյանի անվան Հայկական Պետական Մանկավարժական Համալսարանի դասախոս պարոն Միսակյանը։ Բարև ձեզ, պարոն Միսակյան։ Բարև ձեզ։ Հայաստանի շախմատի ակադեմիայի մեթոդիստ Սամվել Միսակյանը 2013 թվականից դասավանդում է Խաչատուր Աբովյանի անվան Հայկական Պետական Մանկավարժական Համալսարանի շախմատի եւ սպորտի ամբիոնում։ Նաեւ շախմատի կրթական հետազոտությունների կենտրոնի գիտաշխատող է։ Անդամակցում է Հայաստանի շախմատի ակադեմիային։ Մի շարք հրապարակումների հեղինակ է։ Շախմատ խաղալը այդքան էլ հեշտ չէ։ Ինչ մեթոդներ կան, որոնցով կարելի է սովորեցնել եւ հեշտ սովորեցնել երեխաներին շախմատ խաղալ։ Սովորաբար շախմատի ուսուցման գործընթացում շատ կարեւոր է, որ դու ունկնդրին, ուսանողին կամ աշակերտին կարողանաս սովորեցնել օգտվել մեթոդներից։ Մեթոդները զուտ մտածելու գործընթացը ուղղորդված, կարգավորված բնույթ է իրենից ներկայացնում։ Մասնավորապես դա կարող է լինել մաթեմատիկայում, կարող ցանկացած այլ գիտության մեջ լինել, որ կիրառում ես առաջնակի լուծման մեթոդ։ Այստեղ էլ նույնպես մեր հանրակրթության բնագավառում ուսուցիչների որոշ մաս արդեն կարողացել են այս տարիների ընթացքում մեր հետևական աշխատանքի շնորհիվ հասնել նրան, որ տանք ուսուցիչներին որոշակի մեթոդներ, եւ այդ մեթոդները իրենք կիրառում են գործնական դասերի ընթացքում։ Այսօր մենք կարող ենք ծանոթանալ որոշ մեթոդների հետ, որ սիրով ես վստահում եմ իմ ուսանողներին, մագիստրոսներին, Լիլիթին եւ Էմային, ովքեր նաեւ դասավանդում են հանրակրթական դպրոցում, տարական ողակում, մի շարք օրինակներով գործնականում մենք տեսնենք, ինչ մեթոդներով մենք կարող ենք օգնել, որ երեխան մտածի եւ ինքը բացահայտի։ Բարի, եւ առաջին առաջադրանքը։ Առաջին առաջադրանքը, որ ցուցադրված է, արդեն դա ուսուցանվում է 3-րդ դասանում սկզբում։ Ինքը բաց հարձակման տեսական դիրք է, տվյալ դիրքում պետք է սպիտակները կարողանան ստեղծել բաց հարձակման դիրք, նախապատրաստեն այդ բաց հարձակումը, հետո իրականացնեն բաց հարձակում։ Բաց հարձակման նախապատրաստումը մեկնաբանվում է հետևյալ կերպ, որ 3 ֆիգուր պարտադիր պետք է լինեն մի գծի վրա։ Սակայն այստեղ մենք տեսնում ենք, որ 2 ֆիգուրներ են, որոնք գտնվում են մի գծի վրա։ Մի կողմից կարող ենք դիտարկել թագուհին եւ ձին, մյուս կողմից արքան եւ ձին։ Շատ հաճախ երեխաները դիտարկում են ընդամենը մեկը, սակայն մոռանալով, որ կարող են լինել նաեւ այլ տարբերակներ։ Առաջին դեպքում ինչ ենք անում։
Փիղը բերում ենք B5, ինչու, որպեսի 3 ֆիգուր միաժամանակ դասավորված լինեն նույն խաղաքարի վրա, որպեսի երբ հետո դին քայլի, փիղը հարված ունենա թագուհու վրա։ Այսինքն այստեղ մենք ինչ մեթոդ կիրառեցինք, Լիլիթ, Էմման, գծի որոնման մեթոդ։ Մի տոկոս, 2% հատուկ են երեխաներն են, որքեր ունենա շախմատային ոշտվածություն։ Եվ նրանք միայն կարող են այդ լուծումը գտնել իրենց ոշտվածության շնորհիվ։ Իսկ եթե որ դու օգնում ես, տալիս ես որոշակի մեթոդ, դու օգնում ես երեխային, որ ինքը արդեն կիրառի այդ մեթոդը։ Այսինքն դու իրեն ուղղորդում ես, թե ինքը ինչպես մտածի։ Իսկ ինչպես մտածելով, երբ որ ինքը լուծում է գտնում, նաև իր ինքնագնահատական է սկսում բարձրանալ, եւ ինքը ոգևորում է, իր մեջ տեսնում է ուժ, որ ինքը կարող է լուծել։ Ինքը մտածում է, ինքը թույլ չի, ինքը ուժեղը, օր-օրի ինքը աճում է, ուժեղանում է, եւ մեր նպատակին մենք հասնում ենք։ Հաջորդ խնդիրը ի՞նչ է լինելու, ի՞նչ նպատակ ենք հետապնդելու։ Հաջորդ առաջադրանքը եւ ընդհանրապես առաջադրանքների տետրերը, վարժությունների տետրերը երեխաներին, նպատակը նաեւ որ երեխաները կարողանան ինքնուրույն ուսուցչի օգնությամբ, ուսուցչի հետ աշխատելով միասին կարողանան շախմատի յուրաքանչյուր թեմա յուրացնել։ Մենք դպրոցների համար շախմատի ակադեմիայի կողմից նախ պատրաստել ենք երեխայի համար դասագիր, որտեղ ուսուցանվում է ուսուցչի նորից օգնությամբ վարժությունների տետր, որ երեխաների համար է, որ իրենք պետք է լուծեն։ Նպատակը հետևյալն է, որ ուսուցիչը կարողանա օգնել երեխային տարբեր թեմաներ անցնելու։ Սա հիմա մենք հաջորդ օրինակը ցույց կտանք 4-րդ դասանի վարժություններից։ Ինքը բավականին բարդ թեմա է, երկայլանի մատ է, բայց ցուկ ցվանգով եւ ժամանակին այս առաջադրանքները բավականին դժվարություններ էին առաջացնում, որտեղ ուսուցիչները դժվարանում էին կարողանալ ուղղորդել երեխաներին ճիշտ լուծել, ճիշտ մտածել, լուծում գտնել, բարդ է։ Այ հիմա մեր ուսանողները, մագիստրոսները ցույց կտան, Էման եւ Լիլիթը, թե օրինակը ինչպիսին է եւ ինչպես կարելի է այն լուծել։ Ցուկ ցվանգային երկայլանի մատային խնդիր է, որտեղ օգտվում ենք քայլի հերթը փոխելու մեթոդից, այսինքն եթե այստեղ քայլի հերթը սպիտակինն է, փորձում ենք երեխաներին ասել, որ երեխաներ հիմա քայլի հերթը սևերինն է եւ նրանք առաջարկում են սևերի հնարավոր քայլերը։ Նախ սկսում ենք բացառման մեթոդը եւս կիրառել, թե որ խաղաքարերով հնարավոր չէ քայլ կատարել։ Բացառում ենք արքայի քայլը, բացառում ենք զինվորների քայլը, քանի որ զինվորները 7-րդ հորիզոնականից քայլում են դեպի առաջին հորիզոնական, մեզ մնում է երկու հնարավոր տարբերակ՝ քայլ նավակով եւ քայլ թագուհով։ Եթե նավակով կատարենք H2 քայլը, այսինքն նավակը գա H2 դար, թագուհի ուղարկում է F1-ին եւ հայտարարում է մատ։ Եվ կա հնարավոր քայլ թագուհով։ Եվ եթե այստեղ քայլի սևերի թագուհին, ցանկացած քայլի դեպքում սևերի թագուհին, եւս սպառնում են մատ, թագուհի ուղարկում է H2-ին եւ հայտարարում մատ։ Սակայն այստեղ մի խնդիր կա։ Այդ դեպքում ի՞նչ քայլ կատարեն սպիտակները, որպեսզի դիրքում այլ ընտրանկային զարգացում տեղի չունենա։ Նրանք քննարկում են, որ զինել թագուհին այս դեպքում շարժել պետք չէ։ Դրա համար կատարում ենք քայլ արքայով, մեկ սպասողական քայլ, սակայն դա եւս պետք է ճիշտ կատարեն։ Եթե մենք արքային դնենք այնպեսի դաշտում, որ սևերը կարողանան շախտալ, բնականաբար այլևս մատ երկու քայլից չի ստացվի։ Դրա համար կատարում ենք արքայի երկու քայլը, որից հետո թագուհը ցանկացած քայլի դեպքում սպառում է ինքույց տված մատ։ Պետք է շեշտել հետևյալը, որ այս փուլում եւ ընդհանրապես առաջնագին լուսման փուլում, երբ տեղի ունենում վերլուծություն, որ երեխաների համար դա հրաշալի աշխատանք է, վերլուծական փուլը, վերլուծության փուլում երեխաները շատ լավ փորձում են հասկանալ դիրքը, լավ իրենք են գտնում այդ թագուի F1 նավակ H2 քայլին, որ նավակը քայլեց H2, Էմա ջան, դու կհաստատես, որ քո աշակերտներն են գտնում թագուի F1 մատը, կամ թագու ցանկացած քայլին, թագուի սևերի թագու ցանկացած քայլին հետևում է թագուի G2 վերսմեն նավակին մատը։ Երեխաները մեկ քայլից մատերը շատ հեշտությամբ տեսնում են, բայց ինքը միևնույն է, այդ փուլը օգտակար է, որտեղ իրենք փորձում են մտնել առաջադրանքի խնդրի էության մեջ, փորձում են խնդիրը հասկանան, պատկերացնեն։ Բավականին սա պարզ օրինակ է, բայց բարդ օրինակների դեպքում այդ վերլուծության փուլը կարող է տևել մինչև 10 քայլ, 10 տարբերակներ դեռ ավելին, եւ այդ փուլերը վերլուծելով երեխաների մոտ մենք զարգացնում ենք անալիտիկ մտածողությունը։ Իսկ այդ տարիքում երեխայի մոտ 4-րդ դասանում զարգացնել նման մտածողություն, եկեք խոստովանենք, որ դա շախմատը հրաշներ է գործում։
Իսկ մենք հնարավորություն կունենանք դիտարկել այդպիսի մի տարբերակ, երբ հնարավոր են այլ ընտրանքային քայլեր։ Այ մասնավորապես մենք հիմա պաշտպանություն մատից 3-րդ դասանի օրինակներից մեկը դիտարկենք, որտեղ երեխաները այլ տարբերակ են առաջարկում։ Իսկ այլ ընտրանքային լուծում գտնելը, մտածելը դա անհրաժեշտ է մեր երեխաներին, որ այսօրվանից սկսած դպրոցներում շախմատի շնորհիվ, շախմատի առաջադրանքների օգնությամբ, այդ վարժությունների օգնությամբ երեխաների մոտ զարգանա այլ ընտրանքային մտածողությունը, այսինքն ոչ ստանդարտ մտածողությունը, որ երեխան նաև վստահ լինի, որ իր խոսքը տեղ է հասնում, որ ուսուցիչը իրեն հարգում է, լսում է, իր կարծիքը, իր լուծումը գնահատվում է։ Պարոն Միսակյան, իսկ ավելի հեշտ է վարժությունների միջոցով մեթոդները երեխաներին սովորեցնել, թե հենց շախմատային խաղի ընթացքում, թե տեսնելով ինչ իրավիճակներ են ստեղծվում։ Շախմատի դասավանդման առաջին երկրորդ տարիներին հատկապես ուսուցիչները դժգոհում են, թե երկրորդ դասանի երեխաները, երբ որ հաճախում է շախմատի, սկսում են դժգոհել, երբ են խաղալու։ Ուսուցիչը իր հմտությամբ եւ կարողություններով եւ իմացությամբ գերազանցում է աշակերտին։ Ինքը պիտի կարողանա ներկայացնել, որ տվյալ դեպքում մենք կարող ենք երկու արքա ունենալ ու երկու արքայով խաղալ, սա նույնպես խաղ է։ Մասնորապես դրված է փիղը եզրային զինվորով, երբ փղի գույնը չի համապատասխանում զինվորի փոխարկման դաշտի գույնին։ Այստեղ սպիտակները հաղթում են։ Սովորաբար նման վերջնախաղերում հիմնականում ավարտում է ոչ ոքիով, բայց սա այնպիսի դիրք է դրված, որտեղ սպիտակները կարող են հաղթել։ Կատարում ենք արքա 3 G3 քայլը, որից հետո կկատարենք F4, եւ որպեսզի մոտենանք G5 քայլին, նպատակը դա է։ Սակայն այստեղ սևերի արքան ձգտելու է գրավել G8 դաշտը, որպեսզի խաղաղապահվի ոչ ոքի արդյունքով։ Դրա համար սևերի արքան կատարում է F7 քայլը, որից հետո կատարում է H7 քայլը, նպատակն է հսկել G8 դաշտը, որպեսզի սևերի արքան չկատարի արքա G8 քայլը։ Այստեղ քայլի հերթը սևինն է, F6 քայլը, որից հետո կատարում ենք F4 քայլը, արդեն հսկում ենք G5 դաշտը։ Շախմատում ավելի ճիշտ է սովորեցնել, որպեսզի քո հակառակորդի մաքսիմալ, ուրեմն ճիշտ քայլերը նախորոք գուշակես, մտածես թե ինչպես է խաղալու, թե իրականում պետք է հակառակորդի արդեն խաղացած խաղից եզրակացություններ անել եւ դրանով քայլել։ Ցանկալի է, որ գտնես մրցակցի ամենաուժեղ շարունակությունը, բայց մի փոքր պատկերացնենք, որ մրցակիցը կատարում է շատ թույլ քայլ։ Ինչա, մենք պատրաստ չենք այդ թույլ քայլին պատասխանելու։ Իհարկե պիտի պատրաստ լինենք, քանի շախմատը ինքը կյանքի իդեալական մոդելն է, մենք միշտ պիտի փորձենք կապել կյանքի հետ։ Կյանքում էլ կարող են լինել իրավիճակներ, որ դու միայն ուժեղը չպիտի դիտարկես, ուժեղ քայլը չպիտի գտնես։ Շախմատը մեզ սովորեցնում է, որ մենք միշտ պատրաստ լինենք ցանկացած իրավիճակում։ Իհարկե կան տարբերակներ հաշվարկել։ Տարբերակների մեջ ընտրում ես ամենալավագույնը, ամենակարճը, ամենաուժեղը։ Հռչակավոր աշխարհի չեմպիոն, աշխարհի 3-րդ չեմպիոն Տիգրան Պետրոսյանը երբեմն իր պարտիաները ավարտում էր ոչ ոքի գնահատելու մրցակիցների ուժերը, որ մրցակից այսպես խաղար, այսպես խաղար ու կստացվեր ոչ ոքի, իրական օբյեկտիվ գնահատականի շնորհիվ։ Բնական է կարող է լինել նաև մրցակցի սայթակումը, սակայն Պետրոսյանը մոտենում էր ուրիշ տրամաբանությամբ, այսինքն հարգում էր մրցակցի մտածողությունը, գնահատում էր, որ այսպես կարող էր խաղալ ու պարտիան կավարտվեր ոչ ոքի։ Իհարկե դա նույնպես ողջունելի, որ մարդ այդպես կարողանա մտածել, սակայն կա նաև շախմատի սպորտային կողմը, որ տվյալ իրավիճակում կարող է մրցակիցը թույլ տալ ամենասխալ, ամենաթույլ քայլը։ Եվ հնարավոր է, որ այդ թույլ քայլը վերջի վերջո ուղակեր եւ չպետք է միանգամից ֆիքսվել դրա վրա։ Այո, թույլ քայլը առաջին հայացքից կարող է թվալ թույլ, բայց ինքը ծուղակ ներկայացնի իրենից, միանշանակ շախմատում կա։ Շախմատում ծուղակներ հատկապես կյանքում են, չէ՞, ծուղակներ պատրաստում մարդկանց համար, եւ բնական է պետք է զգուշավոր լինել, որպեսզի ծուղակը չընկնել։ Անդորում եթե դու ես պատրաստում ծուղակը մրցակցիդ համար, այն պետք է հիմնված լինի շախմատային օրենքների վրա։ Հիմա ջան, սկսիր սպիտակներով E2 E4։ Սևերը պատասխանում են նույն կերպ E7 E5, ձի F3, G1-ից F3։ Հիմա սևերը պատասխանում են ձի B8, C6։ Սպիտակները զարգացնում են հաջորդ թեթև ֆիգուրը՝ փիղ F1-ից C4, փիղ F1-ից եկավ C4։ Խաղային փիղ F8 C5,
իտալական պարտիա հետ դնենք, սակայն սևերը նախընտրում են խաղալ ձի C6 գից D4, ձիով գալիս են D4, նպատակը այստեղ թակարդն է, սևեր ուզում են թակարդի մեջ գցեն սպիտակներին, բայց ինքը հաջող թակարդ չի, իրականում ցանկալի է, որ ձիով սպիտակները վերցնեն D4-ի ձիուն, բայց դրա փոխարին վերցնում են E5-ի զինվորին, վերցնենք E5-ի զինվորին, եւ փղով ձիով հարձակվել են F7 դաշտի վրա, հետևում է սևերի կողմից թագուի D8 G5, ձին հարվածի տակ է, միաժամանակ նաև հարվածում է G2-ը, կրկնակի հարված է, ձին վերցնում է F7 E5-ից, եւ ստեղծվեց ձիու կրկնակի հարված, որը մենք նաև երեխաներին սովորեցնում ենք, որպես ինչ պատարակախ։ Հիմա այստեղ սպիտակները մտածում են որակել քշային, բայց սևերը շարունակում են G5 վերցրել G2, բնական է սպիտակները չեն շտապում, չէ՞, հաշուտի նավակը շահել, որտեղ իրենց նավակը հարվածի տակ է, շախով են կորցնում, նրա համար նավակը փախչում են, պաշտպանվում են, ուրեմ փախչում նավակով F1 միանշանակ, եւ այստեղ Լիլիթին ինչպես կշարունակե իր սևերի կողմից, այո, վերցնում է E4 շախ, այդ դեպքում որ փողով փակեցինք, Լիլիթին ինչ կարող ենք անել, եւ ինքը հատուկ անվանում ունի շախմատում, որ խեղդուկ մատը, դու ինքը տասիր խեղդուկ մատը, մնում է ցույց տաս, այստեղ գործեց սևերի կողմից թակարդ, որը կատարվեց, իրականացավ, բայց խորուրդ չէի տա սկսնակներին, որ նման թակարդներ ստեղծեն իրենց մրցակիցների համար, եթե մրցակիցի ուժը չգիտեն, եթե մրցակիցի ուժեղ է, այս թակարդը չի գործի։ Զավեշտական մեկ օրինակ բերեմ, մրցակիցը երկու երեխաներ խաղում են, մեկը կատարում է ձի F3 քայլ, դիմացինը քայլ չի կատարում, վերջերս ես լսեցի այդ մասին, շատ զարմացա ճիշտ ասած, բայց իրականում եղել է, երեխաներին ստանդարտ ձևով սկզնախաղեր սովորեցնելը օգտակար աշխատանք չի, մասնավորապես երբ որ հստակ ուզում ես, որ քո աշակերտը անգիրանի, դա ոչ մի լավ բանի չի բերում, երեխան պետք է մտածելով հասկանա ինչ է արել, սպիտակները զարգացրել են ձին, սկզբում ձին կարող է չէ զարգանալ, եւ սկզնական դիրքում սպիտակները 20 քայլի 20 տարբեր քայլի հնարավորություն են ունեն, իհարկե դրանց մեջ կան լավ քայլեր եւ վատ քայլեր, սակայն ձիու քայլից հետո սևերը քայլ չեն կատարում, սևերը հրաժարվում են քայլ կատարելուց, փոքրիկ բալիկ է, երկուսն էլ փոքր բալիկներ են, եւ սևերով խաղացողը պարտվում է, պատճառը գիտեք որն է, սևերով խաղացողը բացատրում է, ինձ ի մարզի չի սովորացել ձի F3 քայլ։ Պարոն Միսակյան, հանրակրթական դպրոցներում արդեն շախմատը համարվում է պարտադիր ուսուցանվող առարկա, սակայն մասնագետներ, ովքեր դասավանդելու են շախմատ առարկան, դրանք հիմնականում դասվարներն են, ովքեր վերապատրաստվում են, թե կան այլ մասնագետներ, ովքեր ստանում են որոշակի կրթություն եւ կարող են դասավանդել շախմատ։ Մանկավարժական համալսարանում բացվեց բակալավրիատ, մենք այս տարի նույնպես ունենք ընդունելություն, մեզ մոտ կարող են սովորել, ուսանել, դառնալ շախմատի ուսուցիչներ, սակայն մանկավարժական համալսարանի գործունեությունը չսահմանափակվեց միայն այդ քայլերով, որտեղ մանկավարժական համալսարանում նաև գիտությունների ազգային ակադեմիայի կողմից բացվեց լաբորատորիա, որը գործեց մի 3 տարիների ընթացքում, գիտական հետազոտություններ կատարվեց շախմատի դասավանդման ասպարեզում, այս տարի արդեն լրիվ նոր է, մենք կարող ենք բոլորս մեկս մյուսի շնորհավորել, որ մանկավարժական համալսարանում շախմատի ֆեդերացիայի, Հայաստանի շախմատի ակադեմիայի, գիտությունների ազգային ակադեմիայի ջանքերի շնորհիվ աշխարհում եզակի կառույց է ստեղծվում, բացվելու է շուտով շախմատի հետազոտական գիտաստական ինստիտուտ, առաջին ես նպատակն է, որպեսզի գիտական հիմքերի վրա դրվի շախմատի դասավանդման տարբեր այդպես փուլերը ուսուցանելով, ստուգելով, հետազոտելով գիտական հետազոտություններ հոգեբանության, սոցիոլոգիայի, մեթոդիկայի ուղղություններով։ Բարի երբ ցանկանանք մեր գիտաստական ինստիտուտին, որի աշխատանքները կնպաստեն այլ ավելի բարելավելու շախմատի դասավանդումը հանրակրթության ողակում։
Եթե ձեզ հետաքրքրեցին շախմատային այս մեթոդները եւ ցանկանում եք լինել շախմատային մտածելակերպի գրողը, ապա սկսեք զբաղվել շախմատով։ Ողջույն աղջիկներ։ Բարի ձեզ։ Ինչպես ես զգում քեզ պարտվածի կարգավիճակում։ Շատ լավ, քանի որ ես հպարտությամբ եմ ընդունում պարտությունը, իհարկե, անկեղծ պարտություն է։ Այնինչ մենք գիտենք, որ հասուն մարդկանց անհրաժեշտ է շախմատ խաղալ իմանալ, որպեսզի հետագայում իրենք իրենց կյանքը ավելի հեշտացնեն։ Իսկ երեխաներին որքանով է անհրաժեշտ իմանալ շախմատ։ Նույն կերպ էլ երեխաները կհեշտացնեն իրենց քայլերը, ինչպես նշեցիք, արդեն հեշտությամբ կսովորեն դասերին ու այն հետաքրքիր մանկական քայլերը, որ իրենք պիտի կատարեն, ավելի հեշտությամբ կկատարեն։ Օրինակ շախմատը համարվում է բարդ սպորտաձև։ Երեխաներին ինչպես ինտեգրել այդ ամեն ինչի մեջ։ Նախ երեխաներին չի մեկնաբանվում, որ շախմատը սպորտ է կամ շախմատը բարդ է, սկսում ենք նրանից, որ շախմատը դա խաղ է եւ դա նրանց շատ գրավում է։ Այսինքն իրենք մոտենում են շախմատին խաղի տեսանկյունից։ Այնուհետև երեխաների համար չեմ կարծում, որ բարդություն կներկայացնի, եթե իրենք ունենան ուսուցիչներ, ովքեր մեթոդապես ավելի գիտակ կլինեն։ Որպես խաղ բնութագրել շախմատը այդքանով կսիրեն երեխաները, թե ոչ։ Իմ կարծիքով ոչ, որովհետև երեխաները նախ պետք է գիտակցեն ինչի համար են խաղում եւ այդ խաղը իրենց ինչ կտա առհասարակ շախմատ իրենց կյանքում ինչ կարող է փոխել։ Եթե երեխաներն այդքանը գիտակցեն ու հասարակությունը նրանց ոգևորի այդ գիտակցման հետ ուղում, ուրեմն երեխաներն անպայման կսիրեն ու կհասկանան ինչու են դա սիրում։ Գիտեմ, որ երկու մասնագիտություն եք ստանում, հա, որքանով է համադրելի շախմատը ձեր առաջի մասնագիտությանը եւ ինչ մասնագիտություն եք ներկարագրեք։ Քանի որ մասնագիտությամբ մենք տարական դասարաների ուսուցչուհիներ ենք ու քանի որ շախմատը որպես պարտադիր առարկա ուսուցանվում է հենց տարական դասարաներում, ուստի կարծում եմ, որ շատ լավ է, որ որպես շախմատի ուսուցիչներ պատրաստվում են հենց մեր մասնագիտության տեր մարդիկ ու աշակերտների համար եւս շատ հեշտ է, որովհետեւ երեխաները սովորեն, որ տարական օղակը, տարական դասարանները մեկ ուսուցչի օղակ են համարվում։ Ինչ առանձնահատուկ վերաբերմունք է ցուցաբերելու, որպեսզի սիրեն շախմատը։ Ցանկացած առարկա դասավանդելիս կարևոր չէ, դա կլինի շախմատ, մայրենիթ, մաթեմատիկա, կարևորը, որ երեխան սիրի ուսուցչին։ Մենք այստեղ էլ սիրել ենք մեր դասախոսին, այդ պատճառով շախմատը մտել է մեր մեջ, իսկ եթե երեխան չսիրեց առարկան, բնականաբար առարկայի հետ կապված դժվար թե հաջողություններ ունենա։ Ձյաննա, ինչպես գիտենք, Հայաստանը դա այն երկիրն է, որտեղ շախմատը պետականորեն, հա, որպես առարկա է դասավանդվում դպրոցում։ Բայց ես գիտեմ, որ հատուկ կարիք ունեցող երեխաներին նույնպես դասավանդվում է, արդյոք հեշտ է նրանց հետ աշխատել։ Իմ այսքան տարիների անցկացված հետ պրակտիկան, կարելի ասել, թույլ է տալիս ասելու, որ հեշտ չէ աշխատել եւ ոչ մի երեխայի հետ։ Սակայն առանձնահատուկ նշեմ հատուկ կարիքներ, ինչպես դուք ասացիք, նրանց հետ նույնպես առաջ է գալիս դժվարություններ, որոնք սակայն հաղթահարելի են։ Ուղղակի պետք է գտնենք ճիշտ տարբերակներ նրանց հետ աշխատելու եւ նրանց ինտեգրելու մեր դասընթացում եւ դասապրոցեսում։ Դա կլինի շախմատ, թե մեկ այլ առարկա։ Բայց շախմատը նրանց ինձ թվում է շատ է օգնում, քանի որ, ինչպես գիտենք, շախմատն ունի մի շարք դրական կողմեր, դա կարող է զարգացնել երեխայի եւ մտածողությունը եւ ուշադրությունը եւ մտքի ճկունությունը։ Լիլիթ, իսկ ես գիտեմ, որ դու արդեն դասավանդում ես եւ փորձ ունես, կպատմես ինչպես է այդ ամենը ընթանում։ Բարեբախտաբար ունեմ արդեն 3 տարվա փորձ ու պիտի ասեմ, որ երբ առաջին անգամ մտա դպրոց ու դպրոցը հենց ներառական դպրոց էր, աշխատել եմ 35 դասարանում 35 աշակերտի հետ, որտեղ կային 7-8 կարիքներով երեխաներ, բոլորը կարող են անկախ իրենց տարիքից, անկախ իրենց ֆիզիկական, հոգեկան պատրաստվածությունից, բոլորը կարող են, ուղղակի պետք է սեր արթնացնել։ Հայտնի է, որ տղամարդիկ ավելի լավ են շախմատ խաղում, քան թե կանայք, ինչ կասեք։ Դե կարծում եմ, որ դա իրոք այդպես է, որովհետև բոլորս էլ գիտենք, որ տղամարդկանց ուղեղը մի քանի գրամով ավելի է, քան կանանց ուղեղը, ու եթե փորձեն գործի դնել այդ ուղեղի 10%-ը վստահաբար կհասնեն հաջողության։ Ես դեմ եմ այդ։
Ընդհանրապես զարգացնում է շախմատը մտածողությունը, կյանքի իդեալական մոդելն է եւ դա նպաստում է նրան, որ առողջ դատենք, դատողություններ անելու կարողությունն է զարգացնում։ Զարգացնում է կյանքին ավելի ռեալ նայելու կարողությունը, այսինքն այնինչ որ կզարգանա երեխայի մոտ փոքր տարիքից, մեզ մոտ զարգացել է կարելի ասել ուսանող տարիքից, քանի որ մենք հնարավորություն չենք ունեցել դպրոցում սովորել շախմատ։ Ինչպես շախմատում ենք մտածում մի քայլ անելուց առաջ ու հաշվարկում ենք քայլի հետևանքներն ինչ կարող են լինել, այնպես էլ մենք կյանքում ինչ որ քայլ կատարելիս կամ ինչ որ մի բան թեկուզ ասելիս փորձում ենք մտածել, թե դա ինչ հետևանքներ կունենա։ Խաղացեք եւ սիրեք շախմատը, ունեցեք շախմատային մտածելակերպ, բայց կյանքը մի սահմանափակեք սև ու սպիտակ գույներով։Զբաղվեք շախմատով եւ կարողանաք վերահսկել ձեր կյանքի յուրաքանչյուր իրադարձությունը եւ իհարկե կարողանաք համատեղել այնպիսի գաղափարներ, ինչպիսիք են հաջողությունը, հաճույքն ու սպորտը։ Յուրաքանչյուրս ունենք հաջողության մեր բանաձևը, բայց յուրաքանչյուր բանաձևի հիմքում ընկած է կամքն ու աշխատասիրությունը։ Իսկ մեր բաց թողնված հաղորդումները չենք մոռանում դիտել Facebook-ում եւ դասարանային կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։